Բանակը հայտարարել էիք, որ բանակը խառնվել է, հա, մարտի 1-ի գործերին, ներգրավել է։ Եկեք, եկեք վառերը, եկեք զինված ուժերին մարտի 1-ի դեպքերից առաջ կամ դեպքից հետո արտակարգ իրավիճակի հայտարարելու հետ կապված օգտագործվել են մեր զինված ուժերը, այսինքն ներկա են եղել Երևան քաղաքում։ Ուրիշ ինչ իմաստ կա։ Օրինակա իրավաչապությունը մեր ներկա լինելու, այսինքն զինված ուժերի ներկայության մարտի 1-յան դեպքերին դատարանով է հաստատվելու։